Երեկս նախնական վարկած ինքնասպան է եղել Բոնուս սուպերմարկետների ցանցի հիմնադիր տնօրեն Անդրանիկ Մուրադյանը։ ՀՀ Քննչական կոմիտեն հայտնել էր, որ դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ Քրեական օրենսգրքի 162-րդ հոդվածի առաջին մասով։ Նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Արմլուրի հետ զրույցում ըստ նախնական վարկածի ինքնասպան եղած Բոնուս սուպերմարկետների ցանցի հիմնադիր տնօրեն Անդրանիկ Մուրադյանի աներձագը Արշավիր Հարությունյանը, որը Բոնուս սուպերմարկետների ցանցի հիմնադիրներից մեկն է, մանրամասներ է պատմում, թե ինչ է կատարվում իրենց բիզնեսի շուրջ։ Վերջինս Armlur.am-ի հետ զրույցում կոնկրետ տալիս է անուններ, թե ինչ իրավիճակ են կոնկրետ անձինք հասցրել իրենց։ Մասնավորապես, Բոնուս սուպերմարկետների ցանցի հիմնադիրներից Արշավիր Հարությունյանը նշում է Սպայկա ընկերության հիմնադիր Դավիթ Ղազարյանի և ՔՊԻ սրտի գործարար Նարեկ Նալբանդյանի անունները ու հայտարարում՝ կանգնեցրեք նրանց, 7 ամիս է դժոխքի մեջ ենք, շանտաժով բիզնես են խլում։ Վարչապետին անձամբ նամակ եմ գրել, հայտնել եմ, թե ինչեր են անում։ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը անձամբ արձագանքել է իմ նամակին, իսկ մանրամասները ներկայացված է Armlur.am-ի հեռախոսազրույցում։ Այս պատմության առնչությամբ Armlur.am-ը փորձեց կապ հաստատել 8-8 սուպերմարկետների ցանցի սեփականատեր Նարեկ Նալբանդյանի հետ։ Վերջինս ի պատասխան մեր հարցումների նշել է, որ ներկայացված պնդումները զավեշտ են։ Armlur.am-ը փորձել է կապ հաստատել նաև Սպայկա ընկերության սեփականատերերից Դավիթ Ղազարյանի հետ, սակայն իրենց բոլոր փորձերը կապ հաստատելու հետ կապված առայժմ արդյունք չեն տվել։ Armlur.am-ը պատրաստ է հրապարակել նաև Դավիթ Ղազարյանի և մյուս կողմերի դիրքորոշումը այն ստանալուն պես։ Իսկ ավելի վաղ Shamshyan.com-ը հայտնել էր, որ ոստիկանության Շենգավիթի բաժնում հերթական օպերատիվ տեղեկություններն էին ստացվել, որ Ներքին Շենգավիթ 11-րդ փողոց 1 կոտորակ 23 հասցեում դի կա։ Հետագայում արդեն պարզվեց, որ դա Բոնուս սուպերմարկետների հիմնադրի դին էր, վերջինս ինքնասպանություն է գործել։ Ոչ մի զրոյական կետից սկսել մինչև Ռոբերտ Քոչարյանը, այդ եռագլուխների պապան, պատասխան չտա իր ամբողջ արածների համար։ Ռոբերտ Քոչարյանը, իմ կարծիքով, սպանել է Վազգեն Սարգսյանին։ Իրա ձեռով չի սպանել, զակազ ա տվել։ Իրան օգտագործել են, չգիտեմ, այն Կրիմից եկած բաները, դավաճանները, որոնց վերբովկա էին արել ԳՌՈւշնիկները Պուտինի, եկել էին սպանել էին մեր սպարապետին, որ Ռոբերտ Քոչարյանը կարողանար իշխանություն ղեկալել Հայաստանի Հանրապետությունում։ Իմ կարծիքով Ռոբերտ Քոչարյանը փոխարինել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը գումարի հետ։ Ուրիշ ես չեմ ճարում պատասխան այդ հարցին, թե որտեղից Ռոբերտ Քոչարյանին այդքան կարողություն Ռուսաստանում։ Ու խի էր Ռոբերտ Քոչարյանը ուզում փախներ Հայաստանի Հանրապետությունից հենց ընտրություններից հետո, գրառում էր արել։ Տեսեք, ես երկու օրով մեկնում եմ արտասահման, բայց դե սաղս էլ հասկանում ենք, թե ուր էր ինքը ուզում մեկնել։ Իսկ հիմա Ռուբենը դուրս է գալի ազգային ժողովում ասում է. ես ուզում եմ, որ մենք թազա զրոյական քայլերով համագործակցենք, իսկ ընդդիմադիրները, չեմ ուզում անունները ասեմ, նայեք, կտենաք, 7 ժամ նայել եմ, սենց քմծիծաղով, իրանք արժանի են, իրանք արժանի են զրոյական կետից սկսելու, կամ էլ թե չէ, թե արժանի են, մինչև այդ եռագլուխ կուսակցության ամենամեծ գլուխը չկտրվի, ոչ մի զրոյական կետ։ 10 անգամ հարց տվեցիք։ Թուրքերի հետ շփվել ես, թուրքերի հետ գնացել ես այստեղ, թուրքերի հետ գնացել ես այնտեղ։ Ես Մոսկվայում եմ ապրել, ես էլ նույն թուրքերի հետ շփվել եմ, ու ես թուրք ասելով ի նկատի ունեմ ռուսական քաղաքական աշխատողներին։ Պուտինը նույն թուրքն է, ոչ մի բանով չի տարբերվում։ Ռուսական քաղաքականությունը նույն թուրքերի ավելի բետար տարբերակն է։ Թուրքերը մեզ վեկալեցին, մորթեցին, հասկանում եք, ցեղասպանության վաղ, որովհետև ռուսը մեզ դավաճանեց, խաբեց, թռավ գնաց իր երկիր։ Իրանք մեզ ասեցին, մենք ձեզանից զզվում ենք, ու իրականացրեցին ցեղասպանություն։ Իսկ ռուսը ասում էր, որ մենք իրար հետ ախպեր ենք, հարազատներ ենք, մտերիմներ ենք, դարերով իրար հետ պետք է լինենք, ու դանակը բերեց կոխեց մեջքներս։ Այդ խի չեք մի հատ անդրադառնում, այդ ընդդիմադիրներ, խի չեք մի հատ անդրադառնում ռուսական կողմի մասին, թե արդեն ձեր մոտ այնտեղ սև взятки, гладкий բան եք արել, պատրաստել եք սաղ դաշտը, դες հետաքրքիր չի, դες կարևորը, այս խաղաղությունը, այս նուրբ, շուշի նման, այն բարակ շուշայի նման խաղաղությունը, որ մենք հիմա կարողացել ենք հաստատենք, հələ մինչև վերջ ամբողջական հաստատված չի այս խաղաղությունը։ Դուք դրա վրա ուզում եք քարով խփեք, այնքան խփեք, մինչև ջարդվի, որ գնաք ասեք ձեր տեր ու տիրակալ Պուտինին, իմ կարծիքով Պուտինն է ձեր տեր ու տիրակալը, որ ասեք մենք ձեր տված գումարները կարողացել ենք բան անենք, освоить անենք, Ռուսաստանում տենց են ասում, որ ասեք կարանք հիմա գաք, հայերին վեկալեք, տանեք ՍՎՕ, որովհետև ըստ ՕԴԿԲ-ի պայմանագրի իրանք ունեն այդ իրավունքը, բայց քանի որ իրանք իրանց պարտականությունները չիրականացրեցին, որ մեր մոտ արցախյան պատերազմն էր, բնականաբար մենք էլ իրանց չունենք ոչ մի բան տալու, ու դուք այդ դավաճանների համար եկել եք բան եք անում, կոկորդ եք ճղում, ձեզ առաջարկում են զրոական կետ, իսկ դուք ձեզանից երևակայել եք, գիտեք թե բան է, էլի, այս ամեն օր ձեզ պետք է առաջարկ սենց անեն, մի անգամ են ասել, մի անգամ, բայց ես էլի եմ ասում, ես լինելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, հարգելով Քաղաքացիական կուսակցության ազգային ժողովի պատգամավորներին, ընտրելով Նիկոլ վարչապետին, ոնց որ իմ վարչապետ, որովհետև տենում եմ ինչքան ահռելի աշխատանք ա ինքը անում, ինչ գործ ա անում իմ հայրենիքիս համար, ես իրան ընտրելով, ես լինելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, ասում եմ, ոչ մի զրոական կետ։ Դուք արժանի չեք զրոական կետի, մինչև Ռոբերտ Քոչարյանը պատասխանատվություն չկրի իր ամեն արածի համար։ Հələ մարտի մասին էլ չեմ խոսում։ Եկեք մի քիչ բաներից, արտաքին գործերի մասին խոսանք, դավաճանության մասին խոսանք, ոչ թե ներքին, այլ արտաքին։ Ներքին այնքան դավաճանություններ են իրանք արել, այնքան մարդ ա լքել Հայաստանի Հանրապետությունը իրանց պատճառով, իրանց այդ եռագլուխների պատճառով, որի ձեռից սաղ խլել են, եկել են, վզներին դրել են մարդկանց, ասել են դուք պտի կամ մեզ տաք, կամ պտի ոչ մի բան չանեք, կամ գլուխներդ ենք ուտելու, եթե ինքնագլուխ անեք։ Այնքան մարդ ա իրանց պատճառով հայրենիքը մեր լքել, այնքան մարդու են իրանք խեղդել, ինչքան մարդ են իրանք սպանել, ամեն մի ռոբի համար, բառի համար, ռոբի համար մարդ են։ Այնքան են ծեծել, մեռել է։ Գոռ Քլոյանին են սպանել Ռուսաստանի դեսպանատան կողքի շենքից գրանատ էին գցում մեր վրա, ես այդտեղ եղել եմ։ Ռոբերտ Քոչարյանը մինչև պատասխանատվություն չկրի ոչ մի զրոական կետ չի լինելու։ Անկլավի վազվրատների մասին եք խոսում։ Դուք չգիտեք, հա, որ եթե հանկարծ իրանք ասեցին, որ իրանք ուզում են անկլավներ վերադարձնեն Հայաստանի Հանրապետություն, նույն ձև էլ մենք ենք ասելու, դա մենք էլ ենք վերադառնում, ինչ կա։ Արա, իրանց պետք չի այդ անկլավների վերադարձը, պետք չի, հասկանում եք, հերիք ա մանիպուլյացիա անեք ժողովրդի ուղեղները։ Աստված մեզ ուղղակի փրկեց, փրկեց, որ դուք չեկաք իշխանության։ Այդքան գումար ծախսելով, այդքան կաշառք բաժանելով, դուք չեկաք իշխանության ու մեզ փրկեց պատերազմից, որովհետև դուք, որ Աստված չանի, վայ, վայ այն օրը, որ եթե դուք գայիք, բայց դուք չէիք գա, եթե դուք գայիք, հեն մյուս օրը պատերազմ է սկսելու, գնալու եք, ասելու եք, Արցախը մերն ա, մերը չէ, հայերինը չէ, ռուսերինը, որովհետև դուք Ռուսաստանի ներկայացուցիչներն եք, որովհետև մինչև այսօր Սամվել Կարապետյանի 80% կարողությունը Պուտինի ջեբում ա, մինչև այսօր Սամվել Կարապետյանը Ռուսաստանի քաղաքացի ա։ Ասելու եք Արցախը մերն ա, հայերին ասելու եք մերն ա, հայերեն եք ասելու, որ հայերը կարծեն, որ գնալու ենք Հայաստանի համար, Արցախի համար պատերազմ անենք, բայց իրականում դուք հայաթափ էիք անելու Հայաստանի Հանրապետությունը, օգտագործելով Ռուսաստանի այս փլուզվող ոչնչություն պետությունը, որ արդեն էլ հեսա ոչ մեկին, արդեն ոչ մեկին պետք չի, ոչ ոք բանի տեղ չի դնում այդ Ռուսաստանը, դուք էլ ձեզ ճղում եք դրանց համար։ Օգտագործելով այդ ռուսերին դուք ստեղ հայաթափ էիք անելու, որ հետո ստեղ իշխանություն վեկալեք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի նման, ստեղ Հայաստանի Հանրապետությունը սնանկացնելու էիք, ու մենք էլի չէինք կարողանալու արտադրեինք զենք, մենք չէինք կարողանալու ունենայինք ելք, այսենց ելքեր, որ հիմա ունենք, Պուտինի ելքերը չէ, դուք ուզում էիք, որ մենք ունենայինք մի հատ ճանապարհ ու Պուտինը ինչ ասեր, մենք անեինք։ Այտենց բան չի լինելու, մոռացեք, հասկացաք։ Սամվել Կարապետյանը մեծ բարերար ա։ Ինչ արե։ Ինչ արե։ Բացի հեցի թալանելուց ինչ արե։ Կարաք ինձ ասեք։ Մի հատ օրինակ բերեք, ասեք, տղա, էս ա արե Սամվել Կարապետյանը, ու մեկ էլ շեշտեք, ասեք, խի ա Սամվել Կարապետյանը, ունենալով հեցի ամբողջական իշխանության սենց թաթերը մեջը մտցրած, այդքան գումարները վեկալել է ու չի վերանորոգել մեր գծերը, որ ես այսօր Երևան քաղաքում, չգիտեմ, ամիսը 2-3 անգամ առանց լույս եմ մնում։ Խիա տենց ինչ ա արել Սամվել Կարապետյանը։ Արցախի հայաթափման մասին եք խոսում։ Էդ ոնց իրականացավ Արցախի հայաթափումը, կարա՞ք ինձ ասեք։ Մոռացել եք արդեն, որ ռուս խաղաղապահերը կայնել էին, երեխեքին մի կտոր հաց չէին կարողանում Հայաստանի Հանրապետությունից հասցնեին, երեխեքը սովված էին արդեն, իրանք վինուժդենի դուրս եկան Արցախից։ Մեկ էլ չասեմ այն բանի մասին, որ դուք այդ ժողովրդին խաբեցիք, բերեցիք ստե, իմ կարծիքն է, ես իրավունք ունեմ արտահայտեմ, ես դեռ Պուտինի Ռուսաստանը չի, ինչ լավ ա, չէ՞ որ կարողանում ես խոսաս։ Ես ունեմ սահմանադրական իրավունք ու ես արտահայտում եմ այդ, որովհետև դա իմ կարծիքն է, ես իրավունք ունեմ, իսկ դուք չունեք։ Դուք չունեք այդ իրավունքը լինելով Ռուսաստանի քաղաքացի։ Իրանց բերել էիք դուք, որ իրանք ձեր համար քվե տային, բայց տեսաք, գիտեիք արցախցիք բան են, անուղեղ են, անխելք են, իրանք էլ հասկացան ինչ ա կատարվում ու իրանց քվեն տվեցին Նիկոլ Փաշինյանի համար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության համար, ժողովրդի կուսակցության համար։ Արցախի փլուզումը Նիկոլ Փաշինյանի մեղավորությունն ա։ Իրոք, քանի հայ զինվորի առաջի արցախյան պատերազմից հետո նկար, պլակատ, բիգբորդների վրա դուք տեսել եք Լեռնային Ղարաբաղում։ Ամբողջ Ղարաբաղով մեկ գրած էր «Պուտին, спасибо», բա ուրա ձեր այդ Պուտինը, բա խի չեկավ, որ հարձակվեցին, խի չեկավ, խի չեկավ, խի ըստ ՕԴԿԲ-ի պայմանագրի ինքը պետք է գար մեզ ոնց որ բան, поддержка, որովհետև պարտավոր էր, պայմանագրով էր պարտավոր, այդ խի չեկավ։ Ու մենակ չասեք Հայաստանի Հանրապետությանը չեն կպել, կպել են Հայաստանի Հանրապետությանը, ինքը ունեցել է այդ հնարավորություն։ Դուք հասկանում եք, դուք ում համար եք ճղում ձեզ։ Դուք հասկանում եք, Ադրբեջանը հարձակվում է ՕԴԿԲ-ի պայմանագրի անդամին, հա, ու ում հետ, Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ է։ Ռուսաստանը օգնում է Ադրբեջանին, գցելով իրա դաշնակին։ Ու դուք դրա համար եկել եք ստեղ հիմա ձեզ բան եք անում, բանի տեղ, գիտեք դուք մի բան ձեզանից ներկայացնում եք, ձեր ժամանակը գալիս է։ Իմիջիայլոց, որ քաղբանտարկյալների մասին դուք խոսում եք, ես ձեզ խնդրում եմ էլի մի հատ Ռոբերտ Քոչարյանին հարցրեք, քանի հոգի ա ինքը սպանե, քանի հոգի ա ինքը սպանե, որ ինքը մնա իշխանությանը Հայաստանի Հանրապետությունում, որ իրան ընդհանրապես պետք չի եղել։ Որովհետև ինքը եղել է Պուտինի գեներալնի դիրեկտորը Հայաստանի Հանրապետությունում։ Դա իմ կարծիքն է, ես ձեզ ասում եմ։ Ռոբերտ Քոչարյանը եղել է Պուտինի գեներալնի դիրեկտորը Հայաստանի Հանրապետությունում։ Ու քանի հատ մարդու գլուխ ա ինքը կերել, մի հատ հարցրեք իրան, էլի խնդրում եմ։ Հետո նոր եկեք, ըստ չգիտեմ, հետախուզական գործողության, ՆԳՆ-ի աշխատանքի, հակակոռուպցիոն կոմիտեի աշխատանքով բռնված այս ձեր ասած քաղբանտարկյալները, ցուցակը ձեռս է։ Սաղ կաշառք տվող են, զապիսներ կա։ Դուք ասում եք իրանց քաղբանտարկյալ, լուրջ հանրության դեմ տերրոր եք իրականացրել, որ ձեզ քվե տան, ժողովրդին վախացրել եք։ Ով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ա վախացրել, թե դուք ամեն ծակից, ամեն ծակից դուրս էր գալի 300 000 ադրբեջանցիք եկան, հեսա դառնալու են 1 միլիոն 200 հազար, որովհետև իրանք շուշուտ են բազմանում, արհեստական բանականությունով սարքած, սաղ ձեր կողմից տերրորի ենթարկվող ասենց մի հատ բան էր, տեսա հոլովակներ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն արի Նիկոլ Փաշինյանն ա տերրորի ենթարկել, թե դուք Նիկոլ Փաշինյանն ա Ռուսաստանից գումարով մարդկանց փորձ է առնի, թե դուք դուք եք օգտագործել Ռուսաստանի ուժերը, որ իրանք սանկցիան են, դուք հասկանում եք, դուք ձեր հայրենիքի վրա, իմ կարծիքով դուք եք արել, որ Պուտինը ընդեղից սանկցիաներ արել, ձեր հայրենիքը, չգիտեմ, ձերը չի, դե համենայն դեպս ասեմ, էլի մեկ է տեսար զարթնես ձեր մեջ մի բան, ձեր հայրենիքը, որ ճնշման ենթարկեն, որ մարդիկ գան ձեր համար քվեարկեն, որովհետև կարող է ծիրանը դուրս չգա Հայաստանի Հանրապետությունից, բայց դուք տեսաք, չէ՞, մեր հայերը ինչքան թասիբ ունեն, տեսաք, չէիք սպասում, չէիք լսում ինչ էին ասում, իսկ կարող եմ մի փոր հացի համար հայրենիք կորցնեմ, այդտեղ դուք կործանվեցիք, այդտեղ դուք պռավալ տվեցիք։ Ինչքան մամուլ օգտագործեցիք, ժուռնալուգաներ օգտագործեցիք, առած ժուռնալուգաներ, որ փորձեք մարդկանց խաբեք։ Ամոթ չեք անում։ Այդ դրա համար, հարգելի Հայաստանի Հանրապետության կառավարություն, հարգելի Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորներ, ես ձեզ խնդրում եմ, ես տեղադրել եմ հանրագիր, այդ հանրագրի մեջ նշած է, որ յուրաքանչյուր արտաքին պետության կողմից ֆինանսավորվող մամուլի ներկայացուցիչ, հիմնարկ, ՍՊՅ, ԱԱԾ, կապ չունի ինչա, սաղ պետք է նշեն իրանց էջերի մեջ, որ մենք վճարված ենք արտաքին ուժերի կողմից, ու դա կապ չունի որ պետությունից, բայց դե մենք սաղս էլ հասկանում ենք, որ Ռուսաստանից է մասսանց է գալի, որ ակա տեղեկատվություն ուղարկեն ժողովրդին։ Ես խնդրում եմ, ընդունեք այդ հանրագիրը։ Հանրագիրը պատրաստ է, հանրագիրը ստորագրած է։ Ես իմ ID քարտով ստորագրել եմ, տեղադրել եմ, գոնե հանեք քննարկման, ես ձայներ կհավաքեմ, խոսք եմ ձեզ տալի։ Այ դրանցից երկուսը, կարծեմ, ժողովուրդներ, մեկ էլ օրագիրներ։ Ազգային ժողովի պատգամավոր Հասմիկ Հակոբյանի վրա երեխայի վրա բաներ էին, տեսահոլովակներ էին տեղադրել։ Այդ երեխեն ոչ քաղաքական գործիչ է, ոչ ելույթ է ունենում, ուղղակի էն էլ ուրիշի սոցիալական ցանցերից, ընկերուհիներից մեկի սոցիալական ցանցերից երեխու նկարը վեկալել էին ու ապա տեղեկատվություն էին տարածում։ Դուք հասկանում եք, ինչքան կեղտոտ են իրանք վարվում մեր հետ, մեր սաղիս հետ, ոնց են իրանք խաբում։ Պետքա դուք հասկանաք սենց մի հատ բան։ Ես իմ սաղ այդ հանրագրի մեջ նշած է, տառետառ գրած է, սաղ ներկայացրած է։ Ես իմ հանրագիրս ուղղել եմ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողով, անվտանգության բաժին, որովհետև էդի Հայաստանի Հանրապետության անվտանգության, ազգային անվտանգության հարցը։ Դուք հասկանում եք, իրանք ֆինանսավորվում են Ռուսաստանից, Ռուսաստանից իրանց ինֆորմացիա են տալի, որ իրանք տարածեն Հայաստանի Հանրապետությունում, հայը, որը չի խորանում, լսում է այդ ինֆորմացիան, ասում է, դե հայ է ինձ ասում, հայի հետ ենք մենք շփվում, հայը ինձ ինֆորմացիա է տեղափոխում, արի մի հատ հասկանամ, էսի ինչի մասին է, բայց եթե այնտեղ գրած ելներ, որ Պուտինը փող է տալի էս մամուլի ներկայացուցիչին, ՍՊ-ին, ուշադիր եղի, թող տեղադրի դեմոկրատիա, թող տեղադրի ինչ ուզում է, թող տեղադրի, բայց պետք է նշած լինի, որ ինքը ֆինանսավորվում է արտաքին ուժերից, վտանգավոր արտաքին թշնամի ուժերից է ֆինանսավորվում, ու որ մարդը էդ տենա, ինքը արդեն կմտածի երկու անգամ, մի հատ ուրիշ տեղ էլ այդ ինֆորմացիան կմանգա ու կհամեմատի այդ ինֆորմացիան ու ըստ դրա արդեն իր կարծիքը կարտահայտի կամ ինչ որ մի հատ եզրակացության կգա։ Իսկ ներկա պահին իրանք օգտագործելով Պուտինի փողերը, ստեղ մարդկանց խաբում են։ Ստեղ խաբում են մարդկանց։ Ճիշտ է, կարողանում են սենց օձի նման անենց տեղադրեն այդ ինֆորմացիան, որ իրանց դատի չենթարկե, բայց դե համենայն դեպս մենք տենում ենք, որ իրանք ստում են։ Ես տենում եմ այդ, ես տենում եմ, որ իրանք ստում են։ Հարգելի Հայաստանի Հանրապետության Ազգային ժողով, գոնե մի հատ կարդացեք։ Այս ամիս ու կեսը արդեն տեղադրված է, հասկանում եմ, արձակուրդներ ա, նոր կառավարություն ա, ձեն չեմ հանում, բայց հիմա արդեն վաղն ա։ Ո՞վ ա իրանց թույլ տալի, դուք հասկանում եք, իրանք օգտագործելով Պուտինի փողերը, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորի երեխայի վրա դեզինֆորմացիա են նկարահանում։ Ինչ ա, կարող ա մենք էլ վեկալենք իրանց ուռվինը սենց մեր այս բարձրությունից, իջնենք, հասնենք իրանց այն պլինտուսին ու կպնենք իրանց ընտանիքի անդամներին։ Ոչ մի աշխարհում, լսեք, ժողովուրդ ու օրագիր, ոչ մի աշխարհում ընդունված չի ընտանիքին ընդհանրապես կպնել, մինչև այդ ընտանիքի անդամը չի դուրս գալի քաղաքական դաշտ։ Չկա տենց օրենք, ոչ գրված, ոչ չգրված օրենք, չկա տենց օրենք։ Դուք ով եք արա, որ դուք ձեզ տենց բան եք թույլ տալի։ Անենց չանեք, ընկնեմ հետևներիցը։ Հասմիկ Հակոբյանին ես շատ եմ հարգում։ Ինքը եղել է առաջի մարդը, որ ես եկել էի Ռուսաստանից Հայաստանի Հանրապետություն, հələ այսենց իմ մտքերս հայերեն չէի կարողանում արտահայտեի, ինքը եղել է առաջի մարդը, ով իմ հետ կապի է դուրս եկել, ընդամենը ոնց որ հարց պատասխան։ Ինքը առաջի մարդն է եղել։ Որ մեկդ կպավ, որ մեկդ կպավ, էդի մենակ իրա մասին չի, սաղի մասին է, ու կապ չունի ով է։ Եթե կպել եք ընտանիքին, արա կընկնեմ հետևներիցդ։ Ես ունեցել եմ մամուլ։ Ես մամուլ բացել է իմ համար, այս սենց է, փողն է կա, կարողությունն է կա, ձևերն է գիտեմ։ Անենց մի հատ ապատեղեկվական դաշտ կսարքեմ Հայաստանի Հանրապետությունում։ Մազերները բիզ-բիզ կկանգնի սաղիդ։ Ավելի լավ է, ձեր մի հատ այնտեղ մամուլի ներկայացուցիչ ունեք, էս նկարը կդնեմ, ստե կտենաք։ Եղած չեղած նա քորում պարոն Փաշինյանի հետ, որ հարցազրույց ա վեկալում։ Ականջն ասենց քո քորում։ Էս նկարը կդնեմ, դուք կնայեք, այս, այսը, այսը, նայեք, տենում եք։ Էսի նորմալ է։ Նորմալ է։ Այս սենց բաների վրա ուշադրություն դարձրեք, որ խայտառակ չանեք ամբողջ աշխարհում հայերին։